Անցյալ շաբաթ հայ-առաքելական եկեղեցու նախաձեռնությամբ Կանադահայոց թեմի առաջնորդարանում աննախադեպ հանդիպում է տեղի ունեցել մասնակցությամբ հայ-առաքելական, կաթոլիկ, ավետարանական և անգլիկան հոգևորականների։ Թեմի առաջնորդ Աբգար եպիսկոպոս Հովանիսյանը շնորհակալություն է հայտնել ներկաներին հրավերին արձագանքելու համար։ Միասնական աղոթքից հետո հանդիպման մասնակիցները քննարկել են մի շարք հայեցակարգային հարցեր։ Մասնավորապես անդրադարձել են Կանադայում հայ հոգևորականների առաքելությանը, եղել են զեկուցումներ նահատակության ըմբռնման մասին ըստ հին և նոր կտակարանների, հայոց ցեղասպանության ընթացքում հոգևորականների կորստիղ, Ղևոնդյան ուխտի վերաարժևորման թեմաների վերաբերյալ։ Մասնակից հոգևորականները ներկայացրել են տարբեր առաջարկներ հանուն Կանադայի միջեկեղեցական երկխոսության առաջընթացի։ Հաջորդ հանդիպումը տեղի կունենա Տորոնտոյի հայ-առաքելական Սուրբ Աստվածածին եկեղեցում։ Հանդիպումից հետո հոգևորականներն այցելել են Երեցկին Մարինե Զուլումյանի գեղարվեստական արվեստանոց դիտել սաների ստեղծագործությունները։